Ուխանդելի կատողղեպելի ծումի շեմ դեկ դղեզդիլի դվարձիս մուզեումիս միմ դեպարը տարիտորիազը պերի մեջը շեսաստուլ բշլակ բաումթան թիս պերտոպզը կվատացույնը դայից խոդագորդա լոդեպի։ Կուլտուրուլի մեմկուդրե Սատղած գամթենի ես ռասատիստույս մոցխ դարամոդենի մեր դիս լոդի, դա գամոյիցույամ ծիրետիտ ինվրաստրուկտորիս դազիանի բա, սերիզուլի դազիանի բա առարիս, մուզեում նարձա Սարապերի արեմուքրեպա, չոր ռեջիմշի վագձել է ու Հարդոլ շիվեք ավետ է, ուծպատ իսետ սաշինելի գրոխունիս խմահի խորա, մեր ուտքին ադովար նախյավարի վարձի է մոցխնա դա, բարա վերապերի դավին ախ, չեմ գան ես մոպարեպուլի ադգիլմը, ախլա վարձի է մի ուղտիրո գադարջել, մերոյի պի